Վերացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Պայստազորի գնդապետ Հայկ Նահապետյան, շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, այս օրերին շարունակում ենք հետևել, հա, թե ինչ է տեղի ունենում Ռուսաստան Ուկրաինա, այսպես ասած, թեժ գոտում։ Ստացվեց այնպես, որ ամբողջ աշխարհը որոշեց, այսպես ասած, զինել Ուկրաինային։ Արդյոք Ռուսաստանը մնաց միայնակ, թե ոչ։ Նախ աշխարհը չի որոշել, որոշ պետություններ, որտեղ պետություններ կան սկզբունքորեն, որոնք հրաժարվում են զինել, ընդ որում պետություններից նաև երկրներ, որոնք ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են, իրենք հրաժարվում են, մասնապես օրինակ Հունգարիան հրաժարվում է, ոչինչ չի տալիս։ Հիմա այսպես իրականում այստեղ Ռուսաստան Ուկրաինա հակամարտությունը չի, որտեղ վերածել է այդ հակամարտությունը ռազմական գործողություն։ Իրականում հակամարտությունը Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնություն, ՆԱՏՕ, Ուկրաինան տարածք է, որտեղ այդ հակամարտությունը դրսևորվում է։ Մասնապես այդ հակամարտություն տակ պատերազմով, այսինքն հրազենով տեղի ունեցավ եւ ունենում է, օրինակ Սիրիայում, բայց Սիրիայում հիմնական ՆԱՏՕ-ի անդամ երկիրը, որը որ պատերազմում է կառավարական ուժերի, Սիրիայի եւ Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության սահմանափակ զորախմբի դեմ է Թուրքիան է, բայց այդ հակամարտությունը նույն հակամարտությունն է, ինչ որ հիմա Ուկրաինայում, իրականում 30 տարի Ուկրաինայում պատրաստեցին առանց այն էլ որոշակի պարարտով դնելով նացիստական գաղափարախոսության վրա, պատրաստեցին մի սերուն, որը վաղ թե ուշ պետք է Ռուսաստանի հետ տանային բախման։ Սկզբունքորեն Ուկրաինա պետությունը, որի պրոյեկտը առաջին անգամ գծագրվել է ավստրո-հունգարական կայսրությունով, բուն նպատակը ստեղծել սլավոնական մի ազգից, բայց նույն ժողովուրդն են, մի տարածք, որտեղ եղբայրը եղբոր դեմ կպատերազմի, եւ հետո արդեն մոտ 150 տարվա ընթացքում մի սուարյուն ստացավ այդ գաղափարը, ասենք նույն տրամաբանությամբ, երբ մեր հայնակիցները, մեր եղբայրները Արցախում ապրող, այստեղ արևմուտքի տարբեր ֆինանսական կառույցներից եւ հատուկ ծառայություններից ներարկող անհատներու կազմակերպություններ փորձ էին անում ներկայացնել առանցին հայ ժողովուրդ, Ղարաբաղցի ժողովուրդ, հա, այդ բուն նպատակը այն հողը, որ նախապատրաստում, իրականաց դրա համար է, այսինքն մի ժողովրդին տարանջատում են առանցին մասի, հետո կռվացնում են։ Հիմա Ուկրաինան իրականում այսօր ուկրաինական ժողովուրդը կամ Ուկրաինայում բնակվող տարբեր ժողովուրդներ իրենք պատանդի կարգավիճակում։ Այո, կան, ասենք, տասնյակ հազարավոր ազգայնականներ, նացիոնալիստներ, նացիստական գաղափարախոսության կրողներ, որոնք ժառանգներն են երկրորդ համաշխարհային ժամանակ համատարած ցեղասպանություն իրականացնող SS-ի հատուկ նախտիգալ ստորաբաժանումների, որոնք ոչնչացնում են եւ լեհերին, եւ ռուսներին, եւ հրեաներին, այլ ման դրանց ժառանգները, այսպես ասեմ, այսօր փորձ են անում այդ տարածքում ոչնչացնել առաջին հերթին ռուսախոս կամ ռուս բնակությանը, եւ դրա դեմ փաստորեն եղավ ընդվզում 2014-ին Դոնեցկի, Լուգանսկի մի մասը ազգությամբ ռուս բնակությամբ ընդվզեց եւ չէր ենթարկվում առ այսօր Ուկրաինայի կենտրոնական իշխանությունը։ Պաստորին, կարող ենք ասել, որ Ռուսաստանը այս դեպքում իրական ոչ թե հարձակվող է, այլ ինքնապաշտպանող։ Ոչ մեն ինքնապաշտպանող է Ռուսաստանը, այո, ինքնապաշտպանում է, բայց ինքը ազատագրում է, այսօր իրականում գնում է ազատագրական պատերազմ, բայց պատերազմ ոչ է դասական իմաստով, որ մենք գիտենք, ես ունենք գոնե ոչ մեն տեսականորը, գործնականում գիտեմ ինչ ասել է պատերազմ։ Ռուսաստանի զինված ուժերը եւ Դոնեցկի, Լուգանսկի ինքնապաշտպանական ուժերը դասական իմաստով չեն պատերազմում Ուկրաինայի հետ։ Օրինակ պատերազմ Միացյալ Նահանգներն է իրականացնում, եթե անհրաժեշտ է ինչ որ մի երկիր գրավել, ինչ որ քաղաքներ, ապա այն ռմբակոծումները, որ այդ
քաղաքի վրա արում է, ասենք, կարող է օրեր շարունակ։ Քարը քարին չի թողում, այլ ինչպես տերմին կա, կոչվում է վիժնեզիմ։ Ավերում է, հետո նոր մտնում է ծանր զրահատեխնիկան։ Մինչդ էլ հրետանին հրթիռներ եւ հետո տանկերով ճեղքում։ Այդ տակը բան չի մնում։ Օրինակ այդպես միացավ նանդի իշեք Մոսուլին չարեց, կամ Ռաքան նույն Սիրիայում։ Մի տարի շարունակ դիակները չէին կարող հավաքել, այնքան ժողովուրդ էր կոտորում, 100,000-ներով։ Դասական իմաստով դա է, բայց դուք ուշացում դարձեք, ինչ անում Ռուսաստանի դաշտության զինված ուժերը։ Թիրախային հարվածում է, թիրախային միմիայն ռազմական օբյեկտների, ենթակառուցներին, օդանավակայաններին, այսքան ռազմական ուժի նախապում, որ առավելագույն զոհեր չունեն։ Հիմա Ուկրաինան որքան դրա համար դանդաղում է պատերազմը։ Հստակ ինքը եթե խնդիր լիներ ուղակի, այսպես ասենք, պատերազմի դասական իմաստով վարելը, օրինակ վերցնել Կիևը, շատ է, շատ յուրին։ Հիմա որքան էլ որ քարոշությունը ամերիկյան, եվրոպական, ուկրաինական ասի, որ ինչքան զոհեր կան, զոհեր քաղաքացիական շրջանում կարող է մի քանի հոգի, ընդ որում Դոնեցկ, Լուգանսկում ավելի շատ են այս ընթացքում քաղաքացիական անձանց զոհերի քանակը, քան պատկերացիք 5-6 օր գնում ռազմական գործողություններ, այդքան զինտեխնիկա, անձնակազմներ գրաված, բայց քաղաքացական շրջանում չկա։ Եվ դա ձեռք չի տալիս ոչ Ուկրաինայի իշխանություններին, ոչ Եվրամիության անդամ երկրներին, ոչ ՆԱՏՕ-ի անդամ երկրներին, առալիս Միացյալ Նահանգներին։ Իրենք ինչ են անում հիմա։ Երեք գիշերը, որքան որ տեղեկատվություն տարածվեց, օրինակ Խարկովում, Խարկով քաղաքում այդ նացիստական կազմակերպության գումարտակներն են, իրենք դիմադրում են։ Այն քաղաքապետերը, որոնք որ լոյալություն են հանդես բերում ռուսական առաջապաստորաբաժանումների, այդ ստորաբաժանումները քաղաք չեն մտնում, ուղղակի մուտքն ու երկհանցակետերը ընդնում ու վերջ, որպեսզի զենք չմտնի, զինված ուժեր չմտնեն եւ այլն։ Խարկովը դիմադրեց, հիմա այդ շրջափակված է եւ այդ դիմադրությունը սկզբունքորեն ժամանակի խնդիր է կոտրելու, բայց ԱԲԿ-շները ինչպես էին գործողություններ արում, իրենք թաքնվում էին քաղաքացական անձանց թիկունքում, հա, դիմացը քաղաքացական անձինք հետևից կրակում է, կամ այն շենքերում, որտեղ բնակչությունն է, շենքերում տեխնիկային տեղադրում, կրակում։ Հիմա նույն գործելավոճը Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումներն են արել, մանկապարտեզների, դպրոցների կողքը, հիվանդանոցների կողքը, որ ռուսական կողմը եթե փորձի փոխադարձ հարվածել այդ տեխնիկան ոչնչացնելու, կամ հրետանին, կամ հրթիռային կայանքները, ասենք, կարող է որոշակի շեղումներ տալ եւ արգելը կկպնեն դպրոցներին, մանկապարտեզներին, հիվանդանոցներին, բնակելի շենքերին, որը ռուսական կողմը ինքը գնում է զողողությունների, ինքը չի անում այդ քայլերը, հրաշալի իմանալու, որ հենց Եվրոպային եւ Ամերիկային դա է պետք, որ շատ արյուն թափվի, այդ թափված արյունը ինքը սկզբունքորեն մարդկանց հիշողության մեջ շատ արագ չի վերանալու, դեռ սերունդ կարող է զոհվել է հայրը, ենթադրենք իրեն ասում են ռուսների դեմ կռվում, այդ զավակը արդեն պոտենցիալ ռուսների դեմ տրամադրված անձը, եթե ինչ որտեղ էլ պատրաստ են եւ այլն, դա համար երբ Ռուսաստանի դաշնության նախագահը դենացիֆիկացիա ասում է, պատական չէր ասում, օրինակ Ուկրաինայում դենացիֆիկացիան 1945 թվականից հետո ամբողջովին չի եղել, դենացիֆիկացիան եվրոպական շատ երկրներում չի եղել, այսինքն նացիստական Գերմանիայի իշխանության տարիներին եվրոպական երկրները, որոնք հրապարակավ եւ բաց աջակցել են եւ դաշնակցել են նացիստական Գերմանիային, Խորհրդային Միության հաղթանակից հետո այդ երկրներում դենացիֆիկացիա չի արվել, այսինքն արմատախիլ չի արվել այն անձինք, չեն դուժել, չեն ձերբակալվել, որոնք նացիստական Գերմանիայի դաշնակիցներ են եղել, եւ այդ երկրների մեծ մասը եղել են անգլո-ամերիկյան ազդեցության գոտի 45-ին, իսկ նրանք պահել, պահպանել, փայփայել եւ հետո դրանց մի մասին տալ են իրենց երկինը, այնպես ինչպես ի դեպ ուկրաինական շատ ազգայնականներ տասնյակ հազարներով պատերազմից հետո հայտնվեցին Միացյալ Նահանգներում, եւ նրանք կազմակերպեցին այն ամենը, ինչ հետագայում իրենց հաջորդ սերունդները Ուկրաինայում նացիստական կառավարություն ստեղծեցին, սա իրականությունը։ Եվ այս իրականության պայմաններում նորից եմ ասում, այսօր գնում է պատերազմ, այն 45 թվականին թվացալ, որտեղ Խորհրդային Միությունը հաղթեց, բայց Եվրոպան ռևանշիա ձգտում Ամերիկայի հետ միասին։ Իդեպ դրա մասին 3 հրապարակավ բարձրացնելա, կարծում երկիր մոլորակի վրա բավականին հայտնի անձնավորություն, Ջորջ Սորոսը,
Հունգարիայի հրեաներից։ Իդեպ ինչա գնահատել։ Ասել այն պատերազմը, որ Ուկրաինայում հիմա տանում են ուկրաինացիները, դա 1944 թվականին Բուդապեշտի մոտ պատերազմի կրվի շարունակությունն է։ Խորհրդային միության դեմ։ Խորհրդային միության ժամանակ 1944-ին Բուդապեշտը պաշտպանում էին նացիստները, հունգարացիները, դաշնակից նացիստական Գերմանիայի վլասովականները, իդեպ ասեմ ազգային լեգիոնները, որոնց հիմնական կշիռ ունեցող մասը իդեպ ադրբեջանականներ, որը նաև Լեհաստանում հրեաների ապստամբության հիմնական ճնշող ուժն է եղել, այս որ ադրբեջանական քարոշչական մեքենան կամ իրենց կողմից վճարվող անձինք, օրինակ Ռուսաստանի դաշնակցությունում, երբ հայկական կողմի փորձում են մեղադրել մասնապես նշդի հետ կապված, մոռանում են, որ հայկական կողմը այդ լեգիոն ստեղծվածը գործողությունների մեջ մտել է, մեկ վաշտ, որը հետո հանձնվել է, իդեպ այնինչ ադրբեջանցիների կողմից 100 հազարավոր անձինք անցել են կամավոր գերմանացիների կողմ և կռվել են նրանց կողմից, պատկերացնում եք 100 հազար, ուրեմն 100 մարդ մեկ վաշտ և 100 հազար մարդ, այսինքն եթե հայկական կողմը ցավոք սրտի այսօր օրվա իշխանությունները չեն կարողանում համարժեք արձագանքել, ապա դա չի նշանակում, որ մենք պետք է լռենք։ Իդեպ ադրբեջանական նասցական կազմակերպությունների ղեկավարների մասին առաջին անգամ, երբ հայկական կողմը ոչ իշխանությունների բարձրաձայնվեց, ավելա ձեր տաղավարում, դի հիշեք, դուք էլ վարում եք, երկու պատմաբան, նաև ես էի, Ֆաթալի Բեյի և այլն, Ռասխուզադեի, որոնք որ այդ գաղափարախոսներն էին ադրբեջանական նացիզմի։ Հիմա իրականում գնում է, այո, ես սկզբունքորեն ճիշտ է ասում Ջորջ Սորոսը, գնում է այդ պատերազմի շարունակությունը, գնում է այդ պատերազմի շարունակությունը այլևս ռազմականացված Եվրոպայի, նրա կողմից սրված ուկրաինական սրի միջոցով, որը կառավարվում է Միացյալ Նահանգների կողմից, եւ պատահական չի, որ զինական առումով այն պատժամիջոցները, սանկցիաները, որ կիրառում են Ռուսաստանի դեմ, իդեպ ծառայ զրահտեխնիկա, օթանավեր եւ իգնատիրներ ես վերջերս Արևմուտքը փորձում էր տալ Ուկրաինային, եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտնի հայտարարությունը միջուկային զորքերը, ասենք այսպես, ավելի բարձր մարտական պատրաստության վիճակի բերելու, այսինքն ցանկացած պայն ան կարող են գործողությունների գնալ, դա սթափեցնող եղավ եվրոպական երկրներից կարծում ունեցան։ Իդեպ դրան արձագանքեց Պենտագոնը, ասելով, որ մենք մտադրություն չունենք, այսպես ասած, այդ հայտարարությունից հետո։ Այո, այո։ Այդ ծանր զրահտեխնիկան արդեն բերվել է Լեհաստան։ Լեհաստանից ուղղակի պիտի մտնել Լվովի կողմից, մտնել Ուկրաինա, որտեղ հիմնականում զրահտեխնիկան օթուժը Ռուսաստանի զինված ուժերը ոչնչացել են։ Հիմա երբ ՆԱՏՕ-ն ասում է, մենք չենք խառնվելու այս պատերազմին, բայց զինում է Ուկրաինային, այս իրավիճակում մենք երրորդ համաշխարհային պատերազմի շեմին ենք, թե արդեն իսկ սա երրորդ համաշխարհային պատերազմ։ Դե ՆԱՏՕ-ն արևմուտքը ինքը ստի կայսրություն է։ Վլադիմիր Պուտինը պատական չի ասում, չէ՞։ Այդ ստի կայսրությունը ինքը իրականում անում է մի բան, բայց հանրային գիտակցության նկարման մեջ ինքը ցույց է տալիս լրիվ այլ բան։ Ինչ ասել է երրորդ համաշխարհային, ես նոր չեմ կարկնում, այսօր 1945 թվականին նացիստական գաղափարախոսություն կրող եւ նացիստական Գերմանիայի դաշնակցած երկրները, որոնք պարտություն կրեցին խորհրդային միության դեմ պատերազմի, իդեպ ասում ես, որ խորհրդային միությունը այդ պատերազմը միայնակ էր, միայնակ չկար որոյցը պետություն մինչեւ 1944 թվականը, որը դաշնակցեր խորհրդային միության դեմ, կային երկու ազգ մեծաթիվ, որոնք զենք էին վերցրել նացիզմի դեմ պայքարելու, երկու ազգ, բայց ոչ պետական կառույց, այդ ազգերից մեկը սերբերն էին, իրենց ղեկավարն էլ ազգությամբ սերբ չէր, իդեպ խորվատ էր, խորվատները գերմանացիների կողմն էին, երկրորդ հույներն էին, այդ երկու ազգն է եղել, որ ազգովի, այսպես կարելի ասել, պայքարել են նացիզմի դեմ, բայց եվրոպական ամբողջ երկրները օգնել են, ես մի երկու թիվ բերեմ, որպեսզի պարզ լինի, որ իրականում նացիզմ կրողը այդ հավաքական Եվրոպան է, որը հիմա կրվում է իդեպ Ռուսաստանի դեմ, մեր դեմ, իրական այդ պատրաստը նաև մեր դեմ է, երկու օրինակ եմ բերում, ուրեմն մոտ 540 դիվիզիա այդ պատերազմ նացիստական Գերմանիային էր, 110-ը եվրոպական երկրներին, այսինքն մոտ 20%-ը,
զոհերի առումով 1/3-ը եվրոպական երկրների բանակների եւ բնակչության զոհներ 1/3-ը, այսինքն 2/3-ը գերմանացիներն են, դա 14 միլիոն, մոտ 4.5 միլիոն եվրոպական երկրներն են խորհրդայնության դեմ պատրաստվում, այսինքն իրականում խորհրդայնության դեմ հավաքական եվրոպան է կռվել։ Իդեպ այս երկու փաստը եւ 3 օրինակ Գերմանիայի կանսլեր Շոլցը ինչու հայտարարում, ասում է Ուկրաինայի մեն կռիվը, որը գնում այն արժեքների պաշտպանության համար, որը մենք ենք դավանում։ Այսինքն Շոլցը եւս բացահայտում է, որ իսկ ովքեր են այսօր Ուկրաինայում իշխանություն, նացիստական գաղափարախոսություն կրող ուժերը, չէ՞, եւ իրենք իրենց գաղափարախոսությունը այլ ազգերին իշխելու, այլ ազգերին արժեքներ դեպքում ֆիզիկապես բնաջնջելու եւ այլն, այդ գաղափարախոսության կրողները այսօր պատերազմում են ազգությամբ ռուս եւ ռուսախոս բնակության դեմ, եւ Շոլցը ասում է, այդ իշխանությունները այդ նույն արժեքներն են կրում, այն նույն գաղափարն ինչ որ մենք ենք կրում։ Այսինքն Շոլցը եւս բացահայտում է այն բուն նպատակը, որտեղ Եվրոպան ինչի է օգնում Ուկրաինային։ Ուկրաինան փորձում են դարձնել մի տարածք, ի դեպ ասեմ, ես կարծում եմ Միացյալ Նահանգները վաղուց են հաշվել, եւ նոյեմբերից, երբ Միացյալ Նահանգները ասում է, որ սա Ռուսաստան-Ուկրաինայի վրա հարձակվել, երբ որ առարկայապես ոչ մի դրան նպաստող հանգամանք չկա, ոչ էլ զոր կա ռուսական, ինչու էին նոյեմբերից նման հայտարարություններ անում, որտեղ Միացյալ Նահանգները նախապատրաստում են, իրենք սադրելու էին, որ Ռուսաստանը ստիպված մտնի, սադրանքի վերջին կետն էլ Զելենսկու հետ հայտարարություն ատոմային զենքի հետ կապված, առաջին հայացքից աբսուրդ է, չէ՞, եթե դու ատոմային զենք թաքուն ես պատրաստում, իսկ դու թաքունտի պատրաստես, որտեղ միջազգային կոնվենցիաներ ես ստորագրել, հա, զենք չունենալու, չտարածելու եւ այլն, դու հրապարակով ասում ես, այսինքն սադրում ես, որ քո տարածք մտնեն, հա, որը Ռուսաստանին պետք չէր ես կռի, որտեղ ինքը նոյեմբերի 15-ին երկու հայտի փաստաթղթեր են ուզում կյանքի կոչել, իսկ թիրախի ժամանակ Եվրոպան ու ԱՄՆ-ն էր, չէ՞, ՆԱՏՕ-ի անդամ երկրները մի կողմից, ԱՄՆ-ը երկրորդ, ոչ թե Ուկրաինա։ Հիմա այդ առումով, ասենք, Ռուսաստան դաշտան ներքաշեցին այս պատերազմի մեջ։ Այսինքն կարող ենք ասել, որ Ռուսաստանը այդքան չէր հաշվարկել, չէ, հաշվարկել ստաբներն ու այս ամենը, ինչ չէ հաշվարկել, բայց այս պլանը կամ այս քայլերը իր համար ամենաանշահեկան, ամենավատթարագույնն է, չէ, ինքը հաշվարկել էր վստահաբար, բայց ինքը չէր ցանկանում։ Այնուամենայնիվ արմունքը կարողացա Ռուսաստանին ուղակի թե անուղակի, իդեպ ասեմ, եթե կանխարգելի չարվածներ չհասցվեին 1-2 ամիս հետո Դոնեցկ Լուգանսկում ուկրաինական բանակներ հարձակման անցնելու, շատ ավելի ծանր վիճակներ են, դեպքում չեն բացառում այդ նույն ատոմային զենքի հետ կապված, ռուսական կողմը երբ մտնում է Ուկրաինայի շուրջ տարածքներ, առաջին գործերից մեկը որն է, ասենք ատոմակայանների անվտանգությունը պահպանելը, օրինակ Չեռնոբիլում, որտեղ կար օգտագործված ուրան հարստացված, մտան վերցրեցին եւ տեղի անվտանգության ուժերի հետ համատեղ պահպանություն։ Իդեպ հոսանք են 3-4 նոր անջատել, չգիտեմ իրազեկեք թե չէ, Չեռնոբիլի այն սարկավակը, որը որ այդ մի բլոկի վրա, որը որ պատյուն էր եղել, իսկ հոսանքի անջատում ինքը այդ հովարային համակարգն ամբողջովին էլի կանգնում, եթե ասենք երկարատև տեղի Չեռնոբիլի տարածքում նոր Չեռնոբիլ կարող առնի, որտեղ ընդհանուր սարկավակով ծածկած է, էլի վերջնարակայից տասնյակ տարիներ է պետք, որ այնտեղ այդ ուրանը մարի, էլի ասենք 3 Զապարոժիայի մոտով անցնում են, Զապարոժիայի ատոմականը եւս վերցրել են հսկողության ներքո, եւ հիմա Ռուսաստանը այնինչ որ անում է իրականում, ինքը ազատագրական պատերազմ անում նույն Եվրոպայի, Եվրոպան նացիֆիկացված Եվրոպան, ռևանշիստական քայլերով Եվրոպան, իդեպ այդ ռևանշիզմի կրողները նաեւ մեր հարևան Ադրբեջան ու Թուրքիան են, որտեղ իրենք են մեղադրում ես ռևանշիզմի մեջ, այսինքն տիպիկ անգլոսաքսոնական քարոշական գործիքակազմը, չէ՞, օգտագործում։ Իրենք անում են մի բան, որը միջազգային իրավունքով դատապարտելի է, բայց դրա մասին չեն բարձրացնում, փոխարենը քեզ են մեղադրում, կոնկրետ մեզ։ Բոլոր պետությունները այս կամ այն կերպ արձագանքեցին, հա, այս պատերազմին, իրենց գնահատականները տվեցին, նույն Ադրբեջանում մի կողմից գնացին, այսպես ասած, պայմանագիր կնքեցին Պուտինի հետ, մյուս կողմից սկսեցին սատարել Ուկրաինան, անգամ Վրաստանում, հա, որը այսպես ասած Եվրամիության հետ ասոցացված երկիր է, ընդդիմությունը այսպես ասած սատարում է Ռուսաստանին, իշխանությունը սատարում է Ուկրաինային, այսքան որոշակի տրամադրություններ կան։ Հայաստանում ոչ գվում է, ոչ բվում, ոչ արձագանք եղա,
Հայաստանը մասնապես, ասենք Հայաստանը ասաց, որ իրենք այդ հարցը օրակարգում չկա, մասնապես ասեմ։ Այս ամեն ինչը սկսեց երկու ինքնահռչակ հանրապետությունների ճանաչումով։ Իշեք, Ռուսաստանի առաջին քայլը դա է, Դոնես Լուգանսկը ճանաչել, ճիշտ է։ Հայաստանի ճարձեգանք տվեց։ Անդորում շատ օրակարգում չկար այդ հարցը, անկախության ճանաչումը։ Ավելի ավա լուր մնար, քան ասել օրակարգում չկա, այսինքն քո ռազմավարական դաշնակիցը իր պետության, ազգային պետական շահերի պաշտպանության համատեքստում ընդունում է կարևորագույն որոշում, մեծ հաշվով ձեռնոց նետելով գաղութատիրական համակարգի մաս կազմող Եվրամիությանը, ՆԱՏՕ-ի անդամ երկրներին, Միացյալ Նահանգներին, բայց դու ասում ես, օրակարգում չունեմ ես այդպիսի հարց, դա անուղղակի նաև վիրավորանք է Ռուսաստանին, այսինքն եթե քո դաշնակիցը, ռազմավարական, քո անտանգության երաշխավորը Արցախում, մեր հայրենակիցների անտանգության երաշխավորը այսօր նման քայլ է անում, ֆորս մաժորային իրավիճակում, հա, դու ասում ես, ես ինձ համար դա մեկ է, եղա շեղած միաշուտ, դու ավելովա լուր մնար Հայաստան, որից արձագանք չլներ, բայց սա առաջինը, եւ երկրորդ հիմա այն ինչ որ կատարվում է Ուկրաինայում, այդ ճանաչման հետ կապված շատ երկրներ արձագանքեցին, Ռուսաստանի դաշնակից երկրներ արձագանքեն, ավելին ասեմ, Բրազիլիայի նախագահ եւ Բրազիլիան այսօր Կոլումբիայի հետ միասին համարվում է Լատինական Ամերիկայում ԱՄՆ-ի թիմ 1 դաշնակիցը, եկավ Ռուսաստանի դաշնություն, իր աջակցությունը ուղղակի թե անուղղակի ուրեմն բարձրաձայնեց Ռուսաստանի այս քայլերի հետ ու գնաց, իմանալով, որ ինքը կարող է խնդիրներ ունենա, թե այս տարվա վերջին ընտրություններն է, չեմ սխալվում։ Սա ինչ է նշանակում, որ շատ երկրները արդեն կողմնորոշվում են, վստահաբար իմանալով հաղթող կողմը ով առնելու, հա, այս հիմա մեր նեյտրալությունը որքանով է գնահատվելու։ Մեզ համար դա կործանարար է, վստահաբար, հիմա մեր դաշնակիցը պատերազմի մեջ է, գիտեք, ասենք զուգահեռ ենք, խորհրդային միությունը պատերազմի մեջ է, իր սուբյեկտներից մեկը, խորհրդային Հայաստան, գիտեք ինչ, ասենք ասել ես որից է ձևով ոչ անձնակազմ եմ տալիս բանին, ընդհանուր բանակին, ոչ սնունդ եմ տալիս, ոչ էլ սահման եմ պահում Թուրքիայի, Թուրքիա, որ այդ ժամանակ նացիստական Գերմանիայի դաշնակից պետություն է, ասել ոչ մի բան, ես չեմ խառնում ոչ մի բան, ինչ է կարծում կենտրոնական իշխանությունների վերաբերմունքը, շատ կոշտ է, չէ՞ լինելու։ Հիմա ճիշտ է, Հայաստանը ինքը մաս չի կազմում մեկ ընդհանուր պետության, բայց դու Ռուսաստանի հանդեպ ունես պարտավորություններ, հիմա այդ պարտավորությունների համատեքստում դու կարող ես դիվանագիտական քաղաքական կեցված դրսևորել, այո, դու կարող ես ասել, ընդ որում այդ կեցվածքը նաև մեր ազգային պետական շահերի, օրինակ մասնավորապես ես 2008 թվականին, երբ Վրաստանը Միացյալ Նահանգների դրդմամբ սադրանքով փորձեց հարավային ուսուցիչ գրավել, հետո պարտվեց, Ռուսաստանը դրանից հետո ճանաչեց երկու պետության անկախություն, հարավային ուսուցիչ եւ Աբխազիայի, Հայաստանը, ինչպես ասում են, ծիշվադի նիշը տրավի տարբերակներ, չէ՞, այս ժամանակ օրինակ այլևս ծառայության մեջ չէի, բայց ես նաև բարձրաձայնեցի, որ ճիշտ կներ, որ Հայաստանը կեցված դրսևորել, որովհետև եթե գա պահ անհրաժեշտ պահին Հայաստանը Արցախ ճանաչեր, ապա մեր ռազմավարական դաշնակիցը որոշակի բարոյական պատասխանություն տակ էր մտնում, բնական է, չէ՞, որ Ռուսաստանը ևս Արցախի հարցում դրական կեցված դրսևորել, որովհետև Հայաստանը ձեռնոց նետելով արևմտյան շատ երկրների, որոնք Հայաստանը միական ազդեցություն ունեն, բայց ինքը ամեն դեպքում իր սատարումը արեց իր ռազմավարական դաշնակցին, հիմա նույն վիճակն է, օրինակ Հայաստանը եթե այսօր ցավոք սրտի այդպես չի, որովհետև օրվա իշխանությունները իրենք այլ ազգային պետական շահեր են սպասարկում, բայց ոչ Հայաստան, եթե օրինակ իրենք կեցված դրսևորեն, ես միտքս ավարտեմ, դուք հարց կտաք, եթե իրենք կեցված դրսևորեն այսօր, որ Հայաստանը ճանաչում է, օրինակ տեսակալորեն Դոնես Լուգանսկի անկախությունը, ճանաչում է, ինչ եղել, ասենք կար ժամանակ հետո անհրաժեշտ պահին Հայաստանը ճանաչել նաև Արցախի անկախությունը, չէ՞ կարծում, որ ասենք նույն Ռուսաստանի դաշնությունը որոշակի քաղաքական գործընթաց էր սկսելու Արցախի ճանաչման հետ կապված, որտեղ այս ծանր պահին շատ քիչ երկրներ կան իր դաշնակից, որոնք համակարծիք են եւ հրապարակավ կեցված են դրսևորել պետական մակարդակով ճանաչման հետ կապված, Դոնես Լուգանսկի, ոնց մեկ ասենք Հայաստանը կարող ուներ, ցավոք այդպես չի, եւ եթե վաղը չէ մի սորը այս հարցում, ասենք Արցախի ճանաչման հետ կապված, Հայաստանի իշխանությունը ինչ որ գործնական քայլեր անեն, ապա Ռուսաստանը նույն անտարբերությամբ կնայի, ինչպես դու ես այսօր
թվացալ անտարբերությամբ նայեմ Ռուսաստանի հետ կեցվածքին։ Հիմա լսեմ ձեր հարցը։ Երևանի փողոցներում Ուկրաինի դրոշ բռնածները ասում են համահունչ չէ, այսպես ասած, մեր վարքագիծը։ Քանի օքիաբրնել։ Եվովաբրնել։ Տեղի պատերազմի ժամանակ, հա, մարդիկ այդ դրանց ղեկավարը եւ ղեկավարը անբարո անձնավորություններ են։ Քաղաքական պորնիկներ են, ես որովհետեւ վիրավորական բաներ չեմ ասում, մարմնով են պորնիկ, կարող եմ ասել, նաեւ մարմնով պորնիկներն են, հալա սերվածները, որովհետեւ դրանք հիմնականում այդ արմամոլ իքամոլների իրավունքների պաշտպանելն են։ Բայց քաղաքականության մեջ իրենք պորնկություն են անում, որովհետև եթե այդ մարդիկ սրցավեն, որ պատերազմ չլինի, որ Ուկրաինայում Ռուսաստան ագրեսիա է, բայց երբ որ 8 տարի Դոնեցկ Լուգանսկում 15,000 քաղաքացի է զոհվել, քաղաքացի չէ, նաև զինվորական, մեծ մասը քաղաքացական անձինք, երեխաներ, ծերեր, կանայք, երբ որ ամեն աստուծո ռմբակոծում էր Ուկրաինայի հրետանին, հրթիրային կայանքները հրազենով կրակում էին Դոնեցկ Լուգանսկի այն մասին, որը որ կենտրոնական իշխանությունները չէին ենթարկում, 15,000 մարդ են սպանել։ Եվ դրա վերաբերյալ Ռուսաստանի դաշնության նախագահը Շոլցի հետ հանդիպման ժամանակ կասեց ցեղասպանություն։ Սերբիայի օրինակը, որ բերեց, հիշում եք, չէ՞, Շոլցը ասեց, դա այնտեղ այլ տարբերակ է, իբր բանը սերբերը կարողա ցեղասպանեին Բոսնիա-Հերցեգովինա եւ այլ Կոսովը։ Վլադիմիր Պուտինը ինչ ասաց։ Ասաց Դոնբասում տա 8 տարի ցեղասպանություն է տեղի ունեցել։ Բայց մարդիկ, որոնք սրցավեն, որոնք մտածում են, որ արդեն չթափի, բայց մի անգամ քիչ ասին, այդ ժողովուրդը 15,000 զոհ ա եղել։ Հետո պես ասում քաղաքական պորնիկներ, ոչ ավել, ոչ պակաս, բոլոր նրանք, ովքեր այսօր փորձ են անում հրաապարակավ ասել, որ Ռուսաստանը ագրեսոր է, որ Ռուսաստանը մտել է Ուկրաինայի ինքնիշխանությունը խլելու, քաղաքական պորնիկներ են։ Ավելի խիստ բառեր չասեմ, թեև կարող եմ ասել, որտեվ անբարոյականությունը իրենց մոտ սահմաններ չի ճանաչում։ Ընդ որում դա անգլոսաքսոնական կառավարման ուրեմն մոդելի կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Իրանց մոտ բարոյականություն, ամոթ, գեղցիկի չափ, այսինքն ամեն ինչ այդքան տարողունակ չունի, իրանց մոտ չկա անգլոսաքսոն, եւ հետեւաբար իրանց հոգեզավակները Հայաստանում նույնքերպ են վարվում։ Իրենք էլ ունեն իրենց հակափաստարկ, ասում են Ուկրաինայում ունենք հայկական մեծ համայնք, եւ այսպես ասած գոնե չվնասենք նրանց, հա։ Այդ սրցավ մարդիկ պատերազմի ժամանակ 44 օրիա թող մի քանի հոգի գնային այնտեղ։ Իդեպ դրանցից մեկը ավել պակաս խոսացող ընդհանրը գնաց այնտեղ սելֆի արի, համազգեստով ստեղել, բանը 5 ամիս այդ համազգեստով երիչերը լողանում, գիշերը քնում էր, այդ համազգեստով առավոտը զարթնում էր, որ ինքը այնտեղ կռիվ արել։ Այդ դրոշ բռնողներից մեկը։ Եվ նրանք, ովքեր որ հիմա մեծ-մեծ խոսում են Ուկրաինայի անկախությունն է, այդ արապապյաններ, ընդ կոմփնի, հա, ինչպես ասում են, մի վեցի բանը, շայերը սպասարկող անձինք, բայց պատրիոտիզմ ժամանակ ու՞ր էին։ Այդքի չէին գնում։ Այդքի, ասենք, 8 տարի ժողովրդը Դոնեցկ Լուգանսկում ֆիզիկապես ոչնչացնում, միա ձայն չէին անում։ Եվ այստեղից հետևություն այդ մարդիկ նույն կենտրոնից տանում են նույն հանձնարարականը։ Այդ նույն կենտրոնը, օրինակ, այստեղ ԱՄՆ դեսպանությունն է, Մեծ Բրիտանիայի դեսպանությունը, եթե ես հենց ուրիշ կարուսներ չասեմ։ Եվ հետեւաբար այսօր մենք պիտի գնահատենք այսպես։ Այո, կարմիր գծերը արդեն գծվել են։ Եթե հիմնական ընդդիմությունն էլ կարծես թե չի շտապում հստակ գնահատականներ, համաձայն եմ ձեզ հետ, համաձայն եմ, ավելին ընդդիմության որոշ ներկայացուցիչներ, կարկառուն ներկայացուցիչներ, կուսակցության ղեկավարներ, ասենք, ասում են, չէ, Հայաստանը այդպես չզոհ դիրքում պիտի լինի, ասենք, այդ նույն ճանաչման հետ կապված։ Ուսկին եթե դու ընդդիմություն ես, այդ կոմպլիմենտարիզմը կամ բազմավեկտրությունը, հա, որը նախորդ իշխանությունների իբր քաղաքական կրեդոն էր, բերես նրան, որ այսօր մենք պատերազմ հաղթած երկիրը, երկիր ազատագրած, ինքնապաշտպանություն կազմակերպած երկիրը կորցրեց տարածքներ, բնակչություն, նյութական մեծ արժեքներ, եւ դեռ մենք չգիտենք ապագայում ինչ ենք, ինչ կորուստներ կարող ունենալ, չէ՞։ Եթե այն ժամանակ այդ նույն իշխանությունը հիմնավորում էր, որ եթե ինքը այլ կեցված դրսևորի, օրինակ, այդ բազմավեկտրությունը մի կողմ դնի եւ Ռուսաստանը որպես ռազմավարական դաշնակ շրջայելու բաց պարս քայլերով, հա, իրականացնի համագործակցությունը, արևմուտքը կճնշի, Վրաստանը որպես հարևան սահմանք փակի, է փակեց, ճիշտ տանը ճիշտ բան, Վրաստանը արևմուտքի հանձնարարականով փակեց ցամաքային օթային սահմանը, երբ որ մեզ Ռուսաստանից ռազմական եւ զինական օգնություն չէ պետք գալ, փակեց, փակեց։ Ուստի եւ ես ասում եմ, որ եթե նախկին իշխանությունները հիմնավորում էին, իբր դրա մեջ կար հիմնավորում, որ պետք չի արևմուտքի հետ հարաբերությունները վատացնել, որտեղ խնդիրներ կառաջացնի, հիմա անդիմություն են, չէ՞։
Հիմա կեցված դրսևորեք։ Ուրեմն ոչ թե հիմնավորումը այն էր, որ իրենք ճնշումների կարող են ենթարկեն իշխանության եղած ժամանակ, այլ դա իրենց ներքին նայությունն է։ Ես ավելի խիստ բանը չասեմ, որ այդ մարդիկ նաև որոշ մարդիկ փող կապակցված են նաև դրսի համապատասխան կառույցների ֆինանսական շահեր ունեն, անշարժ շարժական գույք, ակտիվներ ունեն, հա, այսինքն բուն եղած չեղածը այդ դա է եղել պատճառը, որ այն ժամանակ կոմպլիմենտարիզմ են արել։ Բայց եթե հիմա իրավիճակը փոխվել է, դուք անդիմություն եք, այդ կոմպլիմենտարիզմը չեք պահում։ Այդ ինչ հիմնավորումներ եք տալիս, այդ ո՞րն է այդ հիմնավորումը։ Եթե մի երկիր քո համտանգությունը ապահովում է, եւ այդ երկիր այսօր գոնե բարոյական առումով սատարման կարիք ունի, իշխանությունը չի անում, դու որպես անդիմություն չես անում։ Այսինքն ստեղից ես կարող եմ, չէ՞, ենթադրել կոմպլիմենտարիզմի առումով, այսինքն սխալ քաղաքական կողմնորոշման առումով այսօր օրվա իշխանությունները եւ նախկին իշխանությունները նույն մակուկի մեջ են։ Առանձնապես ոչ մի տարբերություն չկա, ես փաստական եմ ասում, գործով եմ ասում։ Չկա այսօր ոչ միայն խորհրդանական ընդդիմություն, արտախորհրդական ընդդիմության ճնշող մեծամասնությունը եւս նույն մակույկի մեջ են։ Այսինքն իրենց ծնած արտախորհրդանական ընդդիմությունն է, նախկին իշխանությունների, ներկայ իշխանությունների, ոչ ավել, ոչ պակաս։ Եվ հետաբար կարմիր գծերը արդեն քաշվել են։ Եվ Ռուսաստանի դաշտությունը, որտեղ ազատագրական պատերազմ մղում Ուկրաինայում, այդ ազատագրական պատերազմ Ուկրաինայում հաղթական ավարտելուց հետո շատ բնական է, որ ինքը հասնելու այդ տարածքների գոնե նվազագույնը հետ խորհրդային երկներում, եւ որի մասին իդեպ դեկտեմբերի 15-ի անցած տարվա Ռուսաստան դաշտության արտաքին գործերի նախարարության հայտնի երկու փաստաթուղթ համտանգության երաշխիքները, որը տրվեց ԱՄՆ պետքարտուղացուն ՆԱՏՕ-ի անդամ երկրներին, դեռ նշած էր, չէ՞, տարածները։ Գոնե նվազագույնը հարավային Կովկաս միջինասյան նշած էր, չէ՞, իր ազդեցություն, այսպես ասենք, բացարձակ լինելը։ Ուկրաինայի հարցերից հետո անցնելուն այդ հանրապետություններին։ Իսկ այդ հանրապետությունում այո, իրենց սատարողներ կան եւ հակառակորդներ կան։ Եվ այն ճողոպրելը, որ Ուկրաինայի միջև դեպքեր էս ռազմական առումով օլիգարխները, արանքները, ինչպես ասում են, ճողեցին, չէ՞, հեռացան, եղած չեղածով, բան, գնացին։ Նացիներին օժանդակողները հիմա ճանապարհին փախի-փախի մեջ են, 100 հազարներով գնացել են, ասենք հիմնականում Լեհաստան, այնտեղ Ռումինիանա, չէ՞, ասում այստի համեցեք եւ այստեղից են գնալու։ Եվ ամենակարճ ճանապարհը Ադրբեջան-Թուրքիայի դեպ։ Իրենց շատ հոգեհարազատ երկրներ են, թող գնան այնտեղ։ Մեզ հաջողվելու է, այսպես ասած, զերծ մնալ պատերազմից, թե դրա վտանգի առաջ ենք նաև այսօր։ Ես ասում եմ էս, Ադրբեջան ինքը պատերազմ սանձազերծելու ուժ ցանկություն ունի։ Ոչ էլ այդ արկածը խնդրությանը կգնա Ալիևը, եթե իրեն չսադրեն։ Իրեն թիմ եք սադրող Թուրքիան։ Եթե Թուրքիան այնուամենայնիվ Ադրբեջանի սադրի այդ քարերին գնալ, ընդ որում Ռուսաստան դաշտության նախագահը պատական չէր, երբ Ադրբեջանի հետ գործընկերային ռազմավարական գործընկերներ եւ փաստաթղթեր ստորագրեցին ավելի սերտ համագործակցության, չէ՞։ Այնտեղ շատ հետաքրքիր մի քանի կետեր կար, սա կարևորում եմ ուղղակի ձեր տված հարցի համատեքստում, որտեղ երրորդ երկրի մասնակցությունը, միջամտությունը բացառում է, երրորդ երկրի դեպ ասեն Թուրքիան է։ Այսինքն հիմա Ռուսաստանի դաշտությունը փորձում է Ադրբեջանն առավելագույն իրեն մոտ պահել, այսպես ասենք, իր մակույկում, իր ազդեցության տիրույթում։ Եթե այնուամենայնիվ սխալվի Ադրբեջանը եւ Թուրքիայի Էրդողանի որոշումը կամ հանձնարարականը կատարի, ես ասեմ, ինչ կարող է լինել։ Չեմ ասում մեծ պատերազմ, ինչու գործողություններ կարող է լինել, բայց այդ ժամանակ Ռուսաստանի դաշտությունը հայերի, հույների եւ քրդերի հետ միասին Թուրքիան կազատագրի թուրքերից։ Այսպիսի բան կլինի։ Եվ որույցը երկիր այլևս ծանոթ թեթև անելուց առաջ, քայլ անելուց առաջ ծանոթ թեթև տանը Ռուսաստանի հետ հարաբերություն, որովհետեւ եթե Ռուսաստանի դաշտության միջուկային զորքերը բերվել է ամենաբարձր մարտական պատրաստության, որ ցանկացած պայմանով կարող է գործողությունը, դա ոչ այդքան կարբյան ճգնաժամ երկուսն է, իդե որի մասին ես տարիներ շարունակ ասում եմ, որ վերջը գալու է դրան եւ եկավ հիմա։ Այլ դա շատ ավելի նոր աշխարհակարգի սկիզբն է դնում, իսկ Ռուսաստանը գնալու է դրան։ Եթե այնուամենայնիվ Միացյալ Նահանգները փորձեն այդ չտեսնելու տան Ռուսաստանի իրական կեցվածքը, որը բլև չի, ապա եթե ատոմային պատերազմ լինի, ԱՄՆ-ից ու Եվրոպայից ոչինչ չմնա։ Ռուսաստանից ինչ որ բաներ մեծ երկիր է, ոչնչանա, բայց վստահաբար հաստատ մեծ մասը եւ բնակչությունը կմնա։ Բայց կարծում եմ, որ Միացյալ Նահանգները այլևս ընկրկել է։
Իդեպ ասեմ ուղակի կապի հաստատման համար ԱՄՆ դիմել է Ռուսաստանին։ Այդ ուղակի կապը, այսինքն երկու երկրների ղեկավարների ամիջական կապն է։ Այդ գիտեք, երբ օրինակ 62 թվականն է Կարիբյան ճգնաժամի ժամանակ ԱՄՆ-ի խորհրդային միության ղեկավարների միջև այդ ուղակի կապը հաստատվեց, որ վերջին պահին, ասենք ԱՄՆ-ը քան որ հետ քայլ արեց Կարիբյան ճգնաժամի ժամանակ, այն 1 րոպե պակաս զանգարում էր, ասենք խորհրդային միության ղեկավարին, ասենք ասում էր, որ ես համաձայն եմ ձեր պայմանները եւ այլն։ Հիմա այդ ամիջական կապի հետ կապված եւ Բայդենը երեք հայտարարեց իր ժողովրդին, որ պետք չի վախենալ, ոչ մի ատոմային պատերազմ չլինի։ Երբ որ գնահատում եք այս երկու փաստը, ամիջական կապի ստեղծումը եւ Բայդենի հայտարարությունը, ապա ես գոնե գնահատում եմ, որ ԱՄՆ-ը իր համար գոնե ղեկավարությունը քարոշչական հող է պատրաստում հետ նահանջի համար։ Այսինքն արդեն իսկ կարելի է կանխորոշել այս պատերազմի ելքը, հա։ Ուկրաինայի հետ կապված էս խնդիրը, այո, ես կարծում եմ, որ սարով չի ավարտվելու, որտեղ Ռուսաստանի դաշտությունը բլեֆ չի արել, երբ որ դեկտեմբերի 15-ին Տերկու հայտին փաստաթուղթ տվելա։ Վարշավայի պայմանագրի անդամ երկրները նախկին, որտեղ տեղադրված են հարվածային հրթիռային համակարգեր, ուղված Ռուսաստանի դեմ տամագավ տիպի հրթիռները, որոնք ցանկացած պայն գերձայնային արագության հրթիռներով ատոմային մարտակերպներով կարող են փոխանվել, որը 5-7 րոպեում ուղղակի Մոսկվային կարող է թիրախալ։ Ռուսաստանը ասել է, որ այդ բազանը ես ասալի, որ այդ բազաները պետք է համավիճեք, հանում ես արվածում եմ։ Հիմա պատկերացեք, տեսականորեն մոտ 10-12 բազա է 4-5 երկրում, ասենք Լեհաստան, Ռումինիա, Չեխիա, Լիտվա։ Չեն հանում, ես հարվածում եմ, օրինակ հարվածեց, զուտ այդ բազաներին թիրախային, ինչպես հիմա օրինակ այսօր հարվածում է Ուկրաինայի բազաներին, չէ՞։ Ինչ արնելու Լիտվան է պատերազմ հայտարարել Ռուսաստանին ու երկրորդ օրը հանձնվի թե Լեհաստան ու Ռումինիան։ Կարող է ՆԱՏՕ-ն օգնելու։ Մի քաղաքական դեգեներատ կա, ասել որ 8 րոպեան 102 բազան անեն, 8 րոպեում ՆԱՏՕ-ն ստեղա։ ՆԱՏՕ-ն ստեղ չի, ՆԱՏՕ-ն թռնողը, Ամերիկան թռնողը, կծողը։ Ամերիկան Ուկրաինա պետությանը աճացրեց, այսպես ասենք, որ հետո զոհաբերի, այսինքն Ուկրաինա ասած որ աղոթում ենք ձեզ համար։ Այո, ինչու՞, որտեղ Ուկրաինան Ամերիկան կռվելու է Ռուսաստանի դեմ Ուկրաինայի միջև վերջին ուկրաինացի զինվորը։ Այս է Ամերիկան։ Այդ նույն Ամերիկան, որտեղ 3 միլիոն իր վարչակազմի սատարող Աֆղանստանի քաղաքացիներին մեկ օրվա մեջ թողեց թալիբների երախում հայտնվելու։ Մարդիկ իգնատյուրների անիմներից էին, չէ՞, կախում փախնելու համար։ Հիշեք 75-ին Սայգոն, երիտասարդ եք, չէ՞, քիշի։ 75-ին Սայգոն հարավային Վիետնամ։ Եթե ամերիկան մի օրում զորքերը անեց, ի՞նչ էր այդ ժողովուրդը, որը որ սատարում էր ամերիկան վարչակազմին։ Պարոն Ապետյան, նույնն էլ հիմա է այստեղ Ուկրաինայում, բոլոր տեղերը Եվրոպայում էլ է, ամերիկան իր բնույթը դա է։ Ավելին ասեմ, օրինակ այսօր մենք շանս ու հնարավորություն ունենք, ճիշտ ցավոքս այդ մենքը չկա, ճիշտ քայլերի արդյունքում Արցախի արձում որակապես փոփոխություն, որակապես ասեմ ձեզ, օրինակ հիմա չենք բացառում, որ Սիրիայում, օրինակ եթե թուրքերը որոշակի ակտիվություն, թուրքերը գիտեք, Թուրքիան Բոսֆոր Դարդանելը փակել է, տեղակիք։ Այո։ Ահա։ Հիմա եթե Ռուսաստանը որոշի պատասխան քայլեր անել, այդ պատասխան քայլերը ասիմետրիկ առնելու Սիրիայում, իդեպ, որտեվ թուրքամաններ եւ թուրքական զինուշկա, չէ՞, Սիրիայում։ Ուղղակի դուրս է մղելու Սիրիայի զինուշը։ Իհարկե, օգնության նաեւ Ռուսաստանի օթատիեզերական ուժերի նվազագույնը։ Երկրորդ տեղը կա, որտեղ լուրջ տես լարման բան կա, իրավիճակ կա, դա Արցախն է։ Այսինքն Ռուսաստանը կարող է Արցախում ընդհանրապես այլ իրավիճակ, այլ ձև պահել, եթե Հայաստանի իշխանություն կոչվածները իրենց ճիշտ ձևով պահեն, ցավոքս արդի Հայաստանի իշխանությունները առ այսօր ոչ սպասարկում են մեր ազգային պետական շահերը, ոչ էլ փորձում են օժանդակել մեր ռազմավարական դաշնակցին։ Այս ֆոնին ինչով էր պայմանավորված պաշտպանության նախարարությունում արմատական փոփոխությունները, հա, գլխավոր շտաբի պետ եւ այլն մի շարք փոփոխություններ տեղի ունեցան։ Սա որևէ բացատրություն ունի։ Դե նոր նախարար է, ուզում է իր կադրային քաղաքականությունը վարել։ Այսինքն կապ չուներ, որ պատերազմը լարված իրավիճակը դրան համահուն չկա դրան քաղաքականությունը։ Ոչ, կադրային քաղաքականությունը սովորաբար, այո, ճիշտ է, իրավիճակին համահուն չէ, հա։ Նույնիսկ եթե քաղաքական առումով կա ինչ-որ զինվորական, բարձրաց չէ, որը քաղաքական առումով այդքան դու գտնես, որ հարմար չի, բայց դու նրա զինվորական գիտելիքները ճիշտ բան, ճիշտ օմ դե օգտագործես, հետաբար ինքը ունի այդ պաշտոնին։ Հիմա աշխատում է ԽՑԲ տարբերակը, խնամից անուտ բարեկամ։ Օրինակ էս վերջերս պրոֆեսիոնալ ինքը կադրային զինվորական չի եղել, բայց հետո դարձավ կադրային զինվորական, կրթություն, ծառայություն, Արցախյան ազատամարտի մասնակից Ռոմիկ Մարկարյան, թիկունքի
գծով նախարարի տեղակալներ համեց ծառայական անհապատասխանություն դեռ ու՞մ է նշանակել, գիտեք։ Դե հիմա մի անձի, որի տղան երկու մարդու սպանության համար բաց է թողնվել, որի հայրը Սյունիքի մարզպետն է, Մելիսե Տպողոսյան, և իր եղբոր տղային նշանակել թիկուկի գծով նախարարի տեղակալ։ Հիմա խնամի ծանոթ բարեկամ չի աշխատում։ Հիմա այդ անձին ինչ ասեն, նույն նախարար պատմաբան մանկավարժ Սուրեն Պապիկյանը, նորաթուխ պաշտպանության նախարարի ինչ ասի պետք է անեն։ Հակառակ դեպքում Մելիսեթի Մելոյի տղան նույն պահին հայտնվելով բանտում, ընդվում ծմահով է գնալու, որտեղ երկու մարդ է սպանել։ Հիմա ազատության մեջ մարդիկ պտտվում են, ասենք կամ Խաչատուր Սուքյասյանի եղբայրը, սպանել է մարդ, հիմա ազատության մեջ է, չէ՞։ Չեմ ասում, դատական գործընթացը գնում է, այսպես կարող 20 տարի գնա, էլի։ Բայց փոխարենը մեր ընկերները, ովքեր այս իրավիճակի վերաբերյալ կեցվածք են դրսևորել, չեն վախեցել, ասել են եւ այլն, հիմա անազատության մեջ են, ասենք։ Նույն մեր Գառնիկ Իսագուլյան, Արուշ Արուշենյան, Նարեկ Մանթաշյան, դատավոր, որը որ վճիռ կայացրեց օրենքի եւ խղճի մտոք, հիմա ազգանուն չեմ հիշում, անազատության մեջ Վանաձորի նախկին քաղաքապետը, այսինքն իշխանությունները արդարադատությունը իրենք ըստ իրենց գնահատականի են տալիս, և բնականաբար ներքին կայունություն, խաղաղություն, համերաշխություն հասարակության մեջ են պատերազմով երկրում, պարտադիր կլինի, որը ցավոք սրտի այսօրվա իշխանությունների այս կեցվածքով չկա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ շնորհակալ եմ հավելի համար։